Արտոնություն, մաքսային շռայլ արտոնություններ։ Վերջին 3 տարվա ընթացքում ընդունված որոշումներով շշեր արտադրող այս ընկերությունը թույլատրել են ընկերությանը ընդհանուր $900,000 չվճարել պետությանը, չնայած արտոնություններին այս ընկերությունը նույնպես վերջին տարիներին ոչ թե ընդլայնել, այլ կրճատել է աշխատակիցներին։ Ով է հետևելու, որպեսզի այդ արտոնությունից բխած ներդրումները անեն այս ընկերությունները։ Միմյանց ուղիղ հակասում են նաև Մելիք Մանուկյանի ընկերության տված խոստումները։ 24 թվականին 40 միլիոն արտոնության դիմաց խոստացել է 40 նոր աշխատատեղ ստեղծել։ Պետեկամուտների կոմիտեի հաշվետվությունից երևում է, որ խոստումը չի կատարվել, սակայն սա չի խանգարել հաջորդ տարի շատ ավելի մեծ 178 միլիոնի արտոնություն ստանալ, այդ դեպքում նոր աշխատատեղ բացելու համար։ Այսինքն 15 նոր աշխատատեղ բացելու հեռանկարը պետության համար $570,000 է արժեցել։ Իսկ սա նշանակում է, որ հենց այդքան չի փոխանցվի վարչապետի կողմից այսքան գովազդվող ընտանեկան բյուջե։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։